this while you're staying here? Well, first of all, thanks. Նախ եւ առաջ շնորհակալություն եմ ուզում հայտնել նման ջերմեն տունելության համար։ Ես գտնվում եմ այստեղ ընկերոջ հրավերով, ինչպես նաեւ Fit Construct ընկերության հետ հանդիպման հետ կապված, որովհետեւ նախագծում ենք համագործակցություն Պորտուգալիայի լիգայի հետ, պորտուգալական կազմակերպությունների ուրիշ, եւ քանի որ Հայաստանում աշխատում եմ մինչեւ 19-ների տարեկանների Եվրոպայի առաջնությունը, անպայման ներկա գտնվում ենք խաղերին։